Բարև ձեզ, առաջին լրատվականի եթերով, ինչպես միշտ գիզագետին ենք զարգացումներու, այսօր Թուրքիո արդակին գործոստ նախարար Մևլութ Չավուշօղլու գասնի Ուաշինգտոն։ Ինչ դիպի այց է, ինչ են ընդհանուր դրությունները եւ Միացյալ Նահանգներ Թուրքիա հարաբերությունները թեպի ուր։ Այս արումով հերավար գաբով գզրուցեմ Ամերիկայի հայտադի անսնախումբի մամլո խոսնակ Եղիսապետ Չուլջյանին հետ։ Բարև ձեզ, Դիգին Չուլջյան, շնորհակալ եմ արիթին համար։ Շնորհակալ եմ Սակո Ասարիթին, որ խոսիք այս շատ կարևոր նյութին շուրջ։ Գիտեք, բավական երկար ժամանակ է ի վեր, գաղտնիք չէ, Անկարա-Ուաշինգտոն հարաբերությունները չեն ինչ որ էին անցյալին, այսօր ինչ մտնոլորտ գդիրե եւ ձեր կարծիքով ինչ է ճագերդյալ առաքելությունը բարոն Չավուշօղլուին, ինչ եկած է քաղելու կամ ինչ պիտի հնցե, դուք ավելի պատկերավոր եւ հստակ կրնակ բացատրել մեր ագենտիրներուն, ռամեցեք։ Օսակո շատ շիրակ է, դժվար են գազությունները Ամերիկայի եւ Թուրքիո միջև թիվանակիրական օրեն, այդպես եղած են քանի դարիներուն ընթացքում եւ պատճառը շատ հստակ է, պարոն Էրդողանն է եւ իրեն քաղաքականությունն է, որու հիման վրա Թուրքիան դիշարունակե ին հարցակողական գեցվածքը Լադիգա Հունաստանի վերաբերյալ, Լադիգա Գիբրոսի վերաբերյալ, իր խառնագիչ աշխատանքները Հայաստանի վերաբերյալ այլ երկրներու շրջանի մեջ, եւ ադոր գողքին անշուշտ նաեւ կան հսկայական մարդկային իրավունքներու խոչընդոտումները, որտեղ կունենան Թուրքիո մեջ, ասամ մենքուն երեսի վրա գտեսնենք ամերիկյան դարավարությունը մտահոգ Թուրքիո իրեն գաբերու հետ, իմ մտահոգ, թե ինչու համար այսօր ՆԱՏՕ-ի անդամ է այս տեսակի երկիրը, որ իսկապես ՆԱՏՕ-ի քաղաքապարները չի ներգայացներ, բայց անշուշտ Չավուշօղլուն եւ Էրդողանի կառավարությունը ցկտին միշտ աշխատիլ շատ ժգնությամբ ամերիկյան կառավարության հետ, եւ դիտվի, որ որոշ հարաշտիություններ դեսած են Բայդենի վարչակազմին հետ, եւ դուհուսան, որ վիրի կարողանան այս փուլին անցնել F-16-ներու վաճարկը դեպի Թուրքիա, այն ինչ որ դարիներու ընթացքին գեցուցած է, թե կորզաթիր մարմինը, թե նաև կոնգրեսը։ Հիմա գտեսնենք կոնգրեսի մեջ գշարունակվի հսկայական թիմադրությունը այդ վաճարկին, նկատի առնելով Թուրքիո գեցվածքը, թե Հունաստանի վերաբերյալ, թե Գիբրոսի վերաբերյալ, Հայաստանի վերաբերյալ, Գողգասյան շրջանի իր խառնագիչ թերի վերաբերյալ, եւ գտվի, որ այդպես պետք է շարունակվի։ Այս շաբթվա սկիզբը, երբ Լուրերը սկսավ դարաձել բարոն Չավուշօղլուն, որ վերջնականացած է F-16-ի վաճարկը, ամբիջաբեց կոնգրեսի ղեկավարները ասին ոչ, թեր նոր օրենքով պետք է ուրեմն կորզաթի մարմինը գապվի օրենստիր մարմինին հետ, կոնգրեսին հետ, որպեսզի իրենց դուր դա, որ գմդատրեն, եթե գմդատրեն այդ տեսակի վաճարկի իրականացնել, գլսենք, որ նոր այդ լուրը դրված է, եւ արդեն իսկ սենատի առաքին հարաբերություններու հանձնաժողովի ադենաբեդ սենատոր Մենենդեզը ամիջապես ասաց, որ ինքը պիտի թիմատրե հոս, նաեւ ուրիշներ կան, թե դեմոկրատ նախագահ Բայդենին ուսացություն են, եւ թե հակառակորդ հանրապետական ուսացություն են, ստակ մտահոգված կոնգրեսականներ կան, եւ նույնիսկ դեսնենք ծայրահեղ պահպանողական ռեգավարությունը Ամերիկայի մեջ, անոնք ալ եւս թեմեն այս տեսակի վաճարկին, ուրեմն Չավուշօղլուն դժվար ժամանակն է պիտի ունենա հոս Ուաշինգտոնի մեջ, եւ այդ դժվար ժամանակին մասնակից անշուշտ Ամերիկայի հայտարի հանձնախումբը եւ մեր կորձընկերները Քուին քաղուտին մեջ, Քյուր քաղուտին մեջ, մարդկային ընդհանրապես միջին արևելքով հետաքրքրված տարբեր գազմագերպություններով միջոցով ԱՄՆ-ն ալ մտահոգ են եւ չարաչար աշխատին շարունակելու հսկայական ճնշումները թե կորզաթիր մարմինի վրա եւ մանավանդ կոնգրեսի հետ աշխատելու, որպեսզի ԱՄՆ-ն քնով գեցնենք այս վաճարկը դեպի Թուրքիա։ Գիտեք, դուք ամենօրյա շփումի մեջ եք Միացյալ Նահանգներու արդակին քերադեսչության դարբեր մագարտակի գործիչներու հետ, մեզի համար որպես Հայաստանի քաղաքացիներ, բնակիչներ շատ կարևոր է իմանալ Միացյալ Նահանգներու իրական քաղաքականությունը Թուրքիո հանդեպ, այսինքն
երբ Միացյալ Նահանգներ համ մեխին, համ նալին, այսպես պատկերավոր ասեմ, գործե երկու կողմերուն, այսինքն և Թուրքիան քննադատել և սակայն գործարքներ կատարել, սա ինչ կարելի է ընկալել և ինչ է հերանգարը այս հարաբերություններում։ Ու հերանգարը այս վայրկյանից ցույց կտա, որ որքան ժամանակ որ Էրդողանի կառավարությունը կշարունակե իր հարձակողական դիրքը իր շրջանի երկիրներու ընդդեմ Հունաստանի ընդդեմ Գիբրոսի, եւ կշարունակեն նույնպես այդ խառնագիչ թերը Հայաստանի վերաբերյալ, Կովկասյան շրջանի վերաբերյալ բարեկամներ չունի Թուրքիան հոս, գործե անշուշտ այդ գաբերը գերդել, գործե անշուշտ գործադիր մարմինին հետ դարբեր ձևերով միջոցներ գտնել առաջ երթալու, բայց հագարագորդները կոնգրեսի մեջ, հագարագորդները ամերիկյան, այսպես ոչ կառավարական գազմագերպությունների մեջ, մեջը լալով ամերիկայի հայտարի հանձնախումբը եւ այդ ամեն օր մեծնալիք կոալիցիոնը, որ մենք ստեղծած ենք հույներուն հետ, քյուրդերուն հետ, դարբեր մարդկային իրավունքներու կազմակերպություններու հետ, շատ հստակ է, որ այդ թիմատրությունը պիտի շարունակվի, որովհետև հիմնականորեն Թուրքիո կառավարությունը կշարունակի ամերիկյան քաղաքականությունը նույնիսկ այդ շրջանի մեջ եւ ընդհանրապես արևմտյան ուժերու քաղաքականությունը հստակորեն թեմ աշխատիլ իր դարբեր քայլերով լադիգա Ուկրաինի հարցի գծով, լադիգա իր Հունաստանի գծով, Գիբրոսի գծով, Լիբիայի հարցով եւ անշուտ Կովկասյան հարցով եւ ամերիկայի հայտարի հանձնախումբի ֆերմամ շատ լավ գիտենք, որ թուրքական կառավարության թերը, զորակցությունը Ադրբեջանի կառավարության, երբ որ գշարունակե իր հիմա մոտ 40 օրվա շրջապագումը Արցախի մեջ, կարևոր թեր կխաղա թուրքական կառավարությունը այս աշխատանքի մեջ, կարևոր թեր կխաղա ջնջումներ փանեցնելու Հայաստանի վրա այս դժվարահռչակ Զանգեզուրյան դարբեր ջամփաներու բացման գծով, եւ ուրեմն այս իրականության մեջ ամեն քնով պետք է գեցնենք ամերիկյան օժանդակությունը, հատկապես այս F-16-ներու վաճարկի միջոցով ավելի զինելու թուրքական կառավարության։ Սխալ ասանշանն է, որ ամերիկյան կառավարությունը գրգե ճշմարտաբար որոշներ գործադիր մարմինին մեջ դիգարցեն, որ այսպես անուշությամբ այս տեսակի վաճարկի միջոցով կարողանան սիրաշահիլ Էրդողանին եւ պարոն Չավուշօղլուին, բայց շատ հստակ է, որ պարոն Էրդողանը եւ պարոն Չավուշօղլուն իրենք իրենց հաշիվներ ունին եւ այդ հաշիվներուն մեջ չեն ընդգրկել ամերիկյան հաշիվները եւ ուրեմն ադոր այդ իրականության արչեւ ոչ մեկ ձեւով պետք է վաճարկը լա ռազմական ռազմամթերքի օտանավներու ասպարակային F-16-ներու դեպի Թուրքիա։ Վերջին հարցս մեր ապրած զդակնաբին մասին է, բնականաբար ամեն հայ, որ գշնչե հայությամբ կապրի, մտահոգ է Արցախով, Արցախի բաշարումով, այդ առումով ինչ տվյալներ կրնաք հաղորդել։ Գիտենք, որ մի քանի ամերիկացի գործիչներ հայտարարություններ կատարեցին, սակայն համաբարպակ, եթե պատկերը ներկայացեք, շահեգան է մեր ագնդիրներուն համար։ Well, Sako Shunaragal Amador, այո, մինչև հիմա տեսած ենք մոտավորապես 40 կոնգրեսականներ, որոնք դատաբարդած են Ադրբեջանի կառավարությունը իրենց շարունակած շրջապագումի գծով, նաև տեսած ենք Ամերիկայի արտգործ նախարարությունը, քանի անգամ գոչ ուղղել, որ շրջապագումը վերացվի, բայց հոս ինչպես կսեն ձուրն ստին շիրակ խոսին, այս խոսակցությունները, այս խոսքերը, այս դատաբարդումները կարևոր են, բայց բավարար չեն, եւ հոս է, որ Ամերիկայի հայտարի հանձնախումբը, ամերիկա հայկ հաղորդը շատ հստակորեն պատգամ ուղղած է սպիտակ տան եւ կոնգրեսականներուն նախ եւ առաջ գրջադել ամերիկյան ռազմական օժանդակությունը դեպի Ադրբեջան, հիմա մանավանդ նկատի առնելով այս շարունակվող շրջապագումը, եւ ադոր գողքին անշուշտ մարդասիրական օժանդակություն ուղարկել դեպի Արցախ։ Գիտեսնենք մենք ներկայիս ինչ դակնաբեկ անցնի, ամենք ինչ գիտեսնենք Արցախը, ամերիկյան կառավարության բարդականությունն է մարդասիրական օժանդակություն ուղարկել, ամերիկյան կառավարությունը գրնաղրգել այդ մարդասիրական օժանդակությունը, իր ցերքն է ադիգանելը, եւ ամերիկայի հայտարի հանձնախումբը եւ ամերիկա հայկ հաղորդը կշարունակեն արորիա աշխատիլ թե գործադիր մարմինին հետ, թե կոնգրեսականներու հետ, որպեսի ադի իրականացնե, բայց ադոր գողքին Ադրբեջանի պետք է շատ հստակ պատկամ մնասե ամերիկյան կառավարությունեն, որ
անընդունելի է այս շրջապագումը եւ այդ պատկամը իրական դառնա ադրբեջանի կառավարության համար եւ որ հստակ պատժամիջոցներ դրվին ադրբեջանի վրա պատժամիջոցներու գարկին անշուշտ գրջադեն ամերիկյան ռազմական օժանդակությունը դեպի ադրբեջան եւ վերջը նայելու թե ինչ տեսակ ոչիրներ այս ոչիրները շրջապագումը 2020-ի պատերազմի ընթացքին ոչիրները ասոնք միջազգային օրենքի թեմ են եւ ամերիկյան օրենքի թեմ են եւ պատժամիջոցներու արժանի ադրբեջանի կառավարությունը եւ միջոցներ փնտրենք որովհետեւ իրականացնենք այս որովհետեւ հստակ է որ բարոն Ալիևը միայն պատժամիջոցները կհասկնա ոչ թե անուշ խոսքերով ոչ թե պատկամներով եւ թեև կարեւոր են որ շարունակվի խոսվի շրջապագման մասին շարունակվի թադավարդումը ադրբեջանի այդ թադավարդումն գողքին շատ հստակ պետք է լինեն պատժամիջոցները եւ այդ օր վրա է որ հայտարի հաստատում կդաշխալի Շնորհակալություն մի հայտնեմ Դիգին Չուլջյան մեր ագենտիրներուն նշեցնեմ որ քննարկեցինք վերջին օրագարկերը Չավուշօղլուի այցը նաեւ Լաչինի Բաշարումը, Արցախի Բաշարումը, այս բոլորի մասին խոսեցանք Ամերիկայի հայտադի մամլո խոսնակ Դիգին Էլիզաբետ Չուլջյանի հետ։